Գյումրիում բարիդրացիական մթնոլորտ է, քաղաքապետ Վարդան Ղուկասյանն անձամբ է լրագրողներից պաշտպանում ՔՊԱ-ական Սարիկ Մինասյանին։ 15 րոպե չէ թողնի։ Շնորհակալ եմ, զգացված եմ, ընկեր Ղուկասյան։ Երբ կայացավ ձեր հաշտությունը, այս պահին դրանից Բայց ես գեշտված չեմ եղել, ընդհանրապես որևիցե մեկի հետ։ Մինասյանն ասում է, լավ հարաբերություններ ունեն, ավելին, քաղաքապետ դառնալուց էլ շնորհավորել է, բայց առանց քաղցրի ու մի բաժակ ալկոհոլի։ Չէ, կոնյակ բանով, բանբանյակով չեմ եկել շնորհավորել, բայց իհարկե մենք բոլորս հայ ենք, գյումրեցի ենք, ոնց կարող ենք չբարևել, ասենք, էլ ինչ է։ Շնորհավորելուց առաջ էլ, ի դեպ, ՔՊ-ն հրաժարվել էր ներկայանալ նախորդ երկու նիստին՝ քաղաքապետի ընտրությանը, նաև երդմնակալության արարողությանը։ Ուրբաթօրյա ավագանու նիստին էլ ուշացած էր եկել երբեմնի մրցակից Սարիկ Մինասյանը, բայց ընդդիմադիր ՔՊԱ-կանը բացատրեց՝ մեքենան կայանելու տեղ չկար։ Բարև ձեզ, համեցեք, նստեք։ Շեֆերը վերջում են գալիս, այլ Ստալինի քաղաքականություն։ Լավ, թող նստեն, նոր անցնենք։ Տեղավորվեք, նստեք, նոր շարունակենք։ Շեֆերը վերջում են գալիս, ասում է Ղուկասյանն ու անցնում ավագանու հերթական նիստին։ Փոխքաղաքապետերն ընտրվեցին։ Մեկը Ղուկասյանի փեսան է, Ավետիս Առաքելյանը, մյուսը Ղուկասյանի մտերիմ ընկերը՝ Գագիկ Մանուկյանը։ Պատասխանատու Գյումրի քաղաքի փոխքաղաքապետի պաշտոնին, կապ չունի, որ Ավետիսը, Առաքելյան Ավետիսը իմ փեսան է, ես շատ պատասխանատու եմ ու շատ պահանջելու եմ իրենից ավելի շատ, քան որևիցե մեկից։ Ինձ հետ աշխատելն է մի քիչ և հեշտ է, և դժվար է ասել։ ՔՊ-ն, որ կողմ էր քվեարկել հանձնաժողովի նախագահների և տեղակալների թեկնածությանը, ձեռնպահ քվեարկեց փոխքաղաքապետների թեկնածությանը։ Ղուկասյանն էլ նիստի ավարտին խոստացավ՝ խիստ է լինելու։ Չենք սպառվել, ավիոնը կա, այդ եռանդը կա, հայրենիքը սիրում ենք, քաղաքը շատ, հայրենասիրությունը գալիս է փողոցից, ազգանունից, քաղաքից և ընդհանուր առմամբ։ Շատ անելու գործ ունենք ու հավատացեք, կարող ենք անել, դիմացը շատ լուրջ բաներ է սպասվում, շատ լուրջ, ոչ միայն պետության վրա ենք հույս դնելու, կտեսնեք, որ կողքից իմ կապերով ինչքան ներդրումներ եմ բերելու Գյումրի քաղաք։ Նիստն ավարտվեց խաղաղ։ Ղուկասյանը վերահաստատեց խոստումները ու հորդորեց ընդամենը մի փոքր սպասել ու հավատալ՝ ամեն բան լավ է լինելու առնվազն Գյումրիում։ Նանե Հայրապետյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։